Վերաբերում է ինքնական կառույցների օրինականացման խնդիրներին։ Կառավարության 2022 թվականի հունվարի 5-ի թիվ 13-ի որոշմամբ կատարվել է փոփոխություն։ Ըստ այդմ, եթե մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31 ինքնական կառույցները չեն աշխարվել, ապա դրանք այլևս օրինականացման ենթակա չեն։ Այս որոշումը պատշաճ ասանելի չի դարձել քաղաքացիների եւ մյուս կողմից էլ սահմանված վերջնաժամկետը ողջամիտ չէ։ Ինքնին սա ոչ լիարժեք եւ խնդրարույց է, իրականում առկա խնդրի լուծման տեսանկյունից։ Միայն Մարտունու տարածաշրջանում կան նմանատիպ 3000-ից ավել ինքնական շինություններ, որոնց մեծ մասը կառուցվել են տասնյակ տարիներ առաջ։ Մեր այրինակիցները օբյեկտիվորեն սպասում են հետևյալ հարցերի պատասխաններին. Ինչ է սպասում այդ շինությունները փաստացի դներնող մեր այրինակիցներին, որոնց մեծ մասը այդ շինություններով են կարողանում ապահովել իրենց նվազագույն կենսապայմանները։ Այս խնդիրը իրական եւ ողջամիտ լուծման ապահովելու համար հնարավոր ի՞նչ տարբերակներ են քննարկում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համաձայն եք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, ինչու ես մտեցա, որովհետեւ հարցը իրականում կադաստրի կոմիտեի տիրույթում է եւ կադաստրի կոմիտեն կոմիտե ղեկավարը չի մասնակցում հարցի պատասխանին, բայց կադաստրի կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը լսելիս մենք այդ թեմային անդրադարձ ենք ունեցել եւ ի վերջո տեսեք, էլի ձեր շարադրանքը լսելիս էլի ես իմ մեջ արձանագրում էի, որ մենք պետության եւ ոչ պետության այդ ընտրանքի առաջ ամեն անգամ կանգնած ենք։ Դե մարդ հա սարքել ա, հա ինքնամակամ ա սարքել, դե ապորինի ա սարքել, դե մի անգամ ժամանակ եք տվել, դե երկու անգամ ժամանակ եք տվել, դե երեք անգամ ժամանակ եք տվել, դե չորս անգամ ժամանակ եք տվել, դե լավ հինգ անգամ ժամանակ եք տվել, դե լավ վեց անգամ ժամանակ եք տվել, դե լավ յոթ անգամ ժամանակ եք տվել, դե լավ ութ անգամ ժամանակ եք տվել, դե լավ ինն անգամ ժամանակ եք տվել, դե լավ տաս անգամ ժամանակ եք տվել, դե բայց 11-րդ անգամ էլ տվեք այդ ժամանակը։ Խիչ եք տալիս 11-րդ անգամ։ Այսինքն հասկանում եք, մենք եկեք հասկանանք ինչ է։ Պետության մեջ, եթե կա պետություն, շինարարությունը որոշակի գործընթաց է։ Հողի նկատմամբ իրավունքի ձեռքբերում, նախագծի պատվիրում, շինթույլտվության ստացում, շինարարություն, շինարարության ավարտ, շինարարական ավարտական ակտ եւ սեփականության վկայական։ Այս պատմություն դրա մասին ասմին, լավ ինչ եք խորացել, ինքերա, լավ, մարդը սարքել ա, հողը իրանը չի, ընդհանրապես հանրային ա, ընդհանրապես դրա տակով բան ա անցնում, գազի խողովակը անցնում, որը մի ամբողջ բնակավայրի բան ա անում, գազամատակարարում ա տալիս, էլեկտրական հոսանք ա տալիս, ընդհանրապես դա ճանապարհի անվտանգության գոտի ա, ընդհանրապես արգելված ա այդտեղ շինարարություն անել, օրենքով ա, բայց լավ ա, ինչ է կարում ա, լավ դուք բան չեք մտածում այդ մարդու վրա։ Բայց սա այս մարդու հայրենիք նայ վերջո բերել ասա, ասում ենք, ժողովուրդ չիննի տենց, լավ չիննի տենց, էդ ամեն ինչ-որ ասում եք տենց, բան, իրիկունները Ալիև հետ քննարկելով, առավոտները չգիտեմ ում հետ քննարկելով, սվերկա անելով իրար հետ, էդ ամեն ինչը դրա հետևանքն է, հա լավ դե բան այնի, լավ, ես մի դեպքն է, լավ, հիմա ինչ ա եղել, լավ, հիմի 65-րդ անգամ ժամանակն ինչ ա, որ չեք տալիս, ինչ ա եղել, ոչինչ, այդ ընթացքում հանրության շահի հետ ինչ ա տեղի ունեցել, լավ, մյաց զբոսայգի ա սեփականը շնորհել են, դուք էլ ընկել եք։ Իմ ասածները այդ քաղաքաշինական տերմիններ օգտագործելով չի վերջանում կամ ժամկետները երկարացնելով, ես հստակ կարծես ձևակերպում եմ, այն շինարարությունների մասին է խոսքը, որոնք կառուցված չեն շինարական նորմերի ական խախտմամբ, չի առաջացնում այլ քաղաքացիների օրինական շահերի խախտում, ծանրաբեռնված ճյուղային օրենսգրքի 60 հոդվածի դրույթներով հարկավոր է օրինականացնել, ժամկետը երկարացնելով այդ խնդիրը չի կարգավորում, օբյեկտիվ լուծումներ են պետք այդ խնդիրներին կամ բազմաթիվ քաղաքացիներ։ Դուք ի սկզբանե այդ ստացված փաստորեն ստացվում, որ դուք առանց
Bazma comun, ete vaktere, khakhatsner, amar socialakan obyektiv, ete vaktere ashvarnelu, khntrin tvel ek inskzbane, aniratesakan yev ambogchakan lutsum. Khntir dranum a paymanarats voch te khakhakan shnakan normerov kam partes de Hovako, Vatsul, Vatsul, Sadra Bernovat, Jarta Petakan, Aracha Drag, Drama Drban, Iktin, Iknagam și Nutsunet, Kaka, Shnagan, Pastat, Tercempa, Pamve, Artenis. Pam Vazarian, te sec duce terminul, Iknagam și Nutsun, Inchanșan, acum, dar și acum vor imasați, Paimaneriți, vor eve mec, Karova, Arcaliner, Paiți Paimaneri, Ambochuțuna, Arcaci. Հիմա մենք ինչ ենք ասել, ասել ենք հարգելի քաղաքացիները, քանի որ կա հիմա արբանյակային նկարների հնարավորություն, մենք միջև ժամկետը չեմ հիշում, 2022 թվական, վերջին ժամկետ ենք դրել, ասել ենք այ միջև այս կառուցված շինա, սրանից հետո ինչ լինի, չի օրինականացվելու, բայց միջև հիմա ինչ եղել է, միջև այս ժամկետը դուք դիմեք, դա ընդ որում դիմելը չի նշանակում, որ կօրինականացվի. Մենք պրոցեսներ կսկսենք, իրավական կտեսնենք։ Կարծի մի տարի ժամկետ ա տրվել, հարգելիս, բայց ինչով ա կարծ, բայց ես ինչի համար մի քիչ կարող ա գրոտեսկով ասցի առաջին, երկրորդ, երրորդ, այս գործընթացը հո առաջի անգամ մենք չենք կարել։ Այս գործընթացը մի քանի կառավարություն մի քանի անգամ արել ա։ Եվ մարդիկ չեն գնացել այդ նախ մի մասը գիտի, որ չի օրինականացվելու արդյունքում քանդվելու, հա, մյուս մասն էլ ասում խի գրանցեմ, մի հատ էլ բան տամ, գույքահարկ տամ, չգիտեմ ինչ անեմ, այ թողելի պատահելի իր համար կանգնած է 86-րդ ժամկետը կներեք արտահայտության, ինչքան էլ ոչ պոպուլյար բան եմ ասում, չի լինելու, վերջ, ավարտվեց այդ թեմա, փակվել է, անցել է պատմության գիրկը, հիմա ով որ իր միջոցներով կապամոնտաժի, ով որ չի ամպամոնտաժի, տեղական ինքնակառավարման մարմինները հերթով կապամոնտաժ են, այստեղ է, եկել եք ասում եք, բանի, այս սրա մեջ է իմ ասած, չորրորդ հանրապետությունը